Այսօրվա զեկույցս ներառված է լինելու տեղեկատվական տեխնոլոգիաներին, դրանց զարգացմանը եւ պետության եւ հասարակական կազմակերպությունների եւ միավորումների դերին այդ բնագավառի զարգացման տեսակետից։ Հաշվի առնելով միջազգային շուկայում գիտատեխնիկական առաջընթացի ապահովման գործում տեղեկատվական տեխնոլոգիաների նշանակության օրեցօր աճը, Հայաստանի Հանրապետությունը չի կարող անմասն մնալ այս ոլորտի զարգացման առաջնահերթությունների սահմանումից։ Այսօրվա աշխարհը կտրուկ եւ էականորեն տարբերվում է։ Տարբերվում է նաեւ մեր իսկ սերնդի կողմից վերապրած երեկվա աշխարհից։ Իրողությունները, ինչպես այսօր բավականին մոդայիկ է ասել, կտրուկ փոփոխության են ենթարկվել։ Այսպես 68 տարի մոտավորապես պահանջվեց, որպեսզի օթանավը դառնա մասսայական փոխադրամիջոց։ 50 տարի պահանջվեց, որպեսզի սովորական հեռախոսը մուտք գործի մեր կենցաղ։ 38 տարում ռադիոն դարձավ կենցաղային սարք։ 22 տարի պահանջվեց հեռուստատեսության մասսայականացման համար։ 14 տարի, որպեսզի գրեթե յուրաքանչյուրս ունենա համակարգիչ։ 7 տարվա ընթացքում մենք չենք պատկերացնում մեր առօրյան առանց ինտերնետային համացանցի։ Եվ ընդամենը 2 տարում աշխարհում ստեղծվել է մի ողջ Facebook-յան հանրություն։ Այս փաստերը խոսում են այն մասին, որ հապաղելը եւ սпасելն այսօր անիմաստ է։ Ներկայիս աշխարհում որոշումների դանդաղ կայացումը կարող է հղի լինել պոտենցիալ հնարավորությունների կորստով կամ մրցավազքի լիդերին անընդհատ հետապնդող, բայց երբեք չհասնող բազորդ լինելու հավանականությամբ։ Փոփոխությունը դարձել է տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացման հիմնական գործոն եւ շարժիչ ուժ։ Երկարատև պլանավորման ինստիտուտները տրանսֆորմացվում են ավելի ժամանակակից մոդելների, որոնց հիմքում ընկած են արտաքին միջավայրի դինամիկան և անընդհատ մետամորֆոզը։ Այսպես, օրինակ, դասական նախագծերի կառավարման մոդելները, այնպիսիք ինչպիսիք են PMI-ը, PRINCE2-ը, մակուր տեսքով այլևս արդիական չեն։ Նրանց փոխարինելու են եկել Agile հենքի վրա մշակված դինամիկ մոդելներ, որոնք թույլ են տալիս կազմակերպություններին և պետություններին առաջատար լինել մշտական այս մրցավազքում։ Այսօր ժամանակակից աշխարհն անընդհատ անհնար է պատկերացնել առանց այնպիսի մեծ կազմակերպությունների, ինչպիսիք են Google-ը, Facebook-ը, Amazon-ը եւ այլն։ Բայց սա ամենևին չի նշանակում, որ այս կազմակերպությունները մնալու են համաշխարհային առաջատար և շուկայի հավերժ լիդերներ։ Փոփոխությունների ինտենսիվ հոսքն ու դրանց գրագետ կառավարումն է, որ թույլ է տալիս այս կազմակերպություններին անընդհատ արդիականացնել առկա տեխնոլոգիաները և անընդհատ հանդես գալ նոր պրոդուկտներով և տեխնոլոգիական լուծումներով։ Ինչպես նշեցինք, Հայաստանը չի կարող և ուղղակի իրավունք չունի անմասն մնալ տեղեկատվական տեխնոլոգիաների միջազգային շուկայի զարգացումներից։ Ավելին, հաշվի առնելով Հայաստանի աշխարհակայական դիրքը և բնական ռեսուրսների սահմանափակ լինելը, մեր երկիրն իրապես պարտավոր է նետվել այս զարգացումների հորձանուտը։ Տարիներ շարունակ Հայաստանի Հանրապետության կառավարություններն արձանագրել են ժամանակի այս թելադրանքը և ներառել այն գրեթե բոլոր ժամանակների կառավարությունների ծրագրերում։ Իմ նպատակն է հակիրճ վերլուծել պետության դերը, գործառույթները, արդյունավետությունն ու ընդհանրապես առարեշտությունը տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացման և խթանման գործում։ Միանգամից արկեմ համարում տարանջատել 3 հիմնական բաղկացուցիչներ, որոնց քննարկումն իմ կարծիքով անհրաժեշտ է իրականացնել մաս առ մաս։ Առաջինը՝ գիտատեխնիկական առաջընթաց, երկրորդ՝ պետական կառավարման համակարգերի տեխնոլոգիական առաջընթաց և կիրառական տեխնոլոգիական առաջընթաց և բիզնես։ Ակնհայտ է, որ նշված կետերը սերտորեն փոխկապակցված են, սակայն կառավարչական առումով դրանք պահանջում են բացարձակապես տարբեր մոտեցումներ և պարունակում են ռադիկալ տարբեր մարտահրավերներ։ Հիմա հասկանանք, թե ինչ հատուկ պետական ինստիտուտներ է ձևավորել Հայաստանի Հանրապետությունը այս 3 ոլորտներում զարգացում ապահովելու նպատակով։ Գիտության և կրթության նախարարություն, տրանսպորտի կապի և տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարություն, կառավարության առընթեր էլեկտրոնային կառավարման ենթակառուցվածքների ներդրման գրասենյակ և թվային Հայաստան հիմնադրամ։ Այսպես ակնհայտ է դառնում, որ Հայաստանի Հանրապետության ձևավորված պետական ենթակառուցվածքներից
Գիտության և կրթության նախարարությունն է, որ պետք է ապահովի մեր երեք կետերով ամրագրված առաջին կերխնդրի լուծումը, այսինքն գիտատեխնիկական առաջընթացի ապահովումը։ Որևէ այլ պետական կառույց իր առջև դրված նման խնդիր չունի և ըստ էության գործառույթային տեսակետից չի էլ կարող ունենալ։ Այսինքն այս տեղեկատվական տեխնոլոգիաների ֆունդամենտալ զարգացման և դրա գիտական կոմպոնենտի համար աշխատու պետք է լինի գիտության և կրթության նախարարությունը, ապահովելով համապատասխան տարրական, միջնակարգ և բարձրագույն որակյալ կրթություն և դրա արդի մակարդակ։ Տրամաբանական բխող հարցադրումներից խուսափելու նպատակով միանգամից արկ եմ համարում նշել, որ այստեղ չի կարելի անտեսել մասնավոր դպրոցների և կրթօջախների դերակատարումը, սակայն իմ կարծիքով այս տեսակի կրթօջախներն ու կրթահամալիրները պետք է ստեղծվեն և պահպանվեն բացառապես կոմերցիոն կամ բարեգործական գիծ հասարակական հիմունքներով։ Պետությունը չպետք է ֆինանսավորի որևէ նախագիծ այս ուղղությամբ, աչքի առաջ ունենալով պետական կրթօջախների զարգացման կերխնդիրը։ Առավել ևս, որ վիճակագրությունը ցույց է տալիս, որ այս մասնավոր կրթահամալիրները և դպրոցները բավականին բարձր մակարդակ ունեն և հանդիսանում են բավականին էֆեկտիվ արկատու մեր բյուջեի համար։ Տեղեկատվական տեխնոլոգիաների գիտատեխնիկական առաջընթացի ապահովման նպատակով կրթության և գիտության նախարարության հիմնական գործառույթները իմ կարծիքով պետք է լինեն տրանսֆորմացնել պետական դպրոցներն ու բուհերը, դրանք դարձնելով ժամանակակից և որակյալ կրթօջախներ, բարձրացնել հայաստանյան կրթօջախների վարկանիշը միջազգային շուկայում, սահմանել այս ոլորտի առաջանցիկ զարգացումն ապահովող խաղի կանոններ, կազմակերպել ֆունդամենտալ գիտության և կիրառական բիզնեսի միջև պարբերաբար կապ, ցանկացած գիտնական կամ դասախոս պետք է տիրապետի անգլերեն լեզվի, խոսքն այստեղ բացառապես վերաբերվում է տեղեկատվական տեխնոլոգիաների հետ փոխկապակցված մասնագետներին, լավ սովորելը և գիտական աշխատանքով զբաղվելը Հայաստանում պետք է դառնա շահավետ և մոդայիկ։ Ակնհայտ է, որ պետք է կատարել փորձի փոխանակում միջազգային կրթօջախների հետ և կատարել նրանց ուսումնական ծրագրերի պարբերաբար ուսումնասիրություն։ Տեղեկատվական տեխնոլոգիաները զարգացնելու նպատակով պետք չէ անընդհատ ստեղծել նոր կրթօջախներ, դրանք կստեղծվեն հավատացեք ժամանակի և բիզնեսի թելադրանքով։ Անհրաժեշտ է առկա ռեսուրսները էֆեկտիվ փոփոխությունների ենթարկելով տասնապատկել դրանց արդյունավետությունը։ Վստահաբար պնդում եմ, դա հնարավոր է, միգուցե սա ցավալի, բարդ և որոշ առումով հակասական գործընթացը, սակայն հավատացած եմ, որ մեր հասարակությունը այսօր նման տրանսֆորմացիաների և գործընթացների պատրաստ է։ Պետական կառավարման համակարգերի մասով դրանց ներդրումն ու արդյունավետ շահագործումը ցանկացած ժամանակակից պետության առաջնահերթություններից է։ Հայաստանի Հանրապետությունը այստեղ էլ անմասն չին մնացել այս ուղղությամբ որոշակի քայլեր կատարելուց։ Հայաստանի Հանրապետության կառավարության աշխատակազմի ներքո, ինչպես ասեցի, ձևավորվել է էլեկտրոնային կառավարման ենթակառուցվածքների ներդրման գրասենյակ, ապավումը ԵԿԵՆԳ։ ԵԿԵՆԳ-ը Հայաստանի Հանրապետության էլեկտրոնային կառավարման նախագծերի համակարգողն է։ Վերջին տարիներին ԵԿԵՆԳ-ն իրականացրել է Հայաստանի Հանրապետության պետական կառավարմանը և էլեկտրոնային կառավարության ստեղծմանը օժանդակող մի շարք նախագծեր, որոնցից անկյունաքարային է կենսաչափական անձնագրերի և նույնականացման քարտերի համակարգի ներդրումը Հայաստանի Հանրապետությունում։ Նույնականացման քարտերի համակարգը հստակ բանալի կարող է հանդիսանալ պետական էլեկտրոնային ծառայությունների ստեղծման, զարգացման և դրանց արդյունավետության բարձրացման համար։ Իդեպ հարկ է նշել, որ Հայաստանի Հանրապետությունում արդեն ստեղծված են բազմաթիվ պետական էլեկտրոնային փաստաթղթաշրջանառության համակարգեր, որոնք հիմնականում զետեղված են e-government կայքում։ Այլ հարց է, որ առկա լուծումները անընդհատ արդիականացման և համակարգման կարիք ունեն։ Այս գործընթացը ձեռնարկելու նպատակով պետք է ձևակերպվեն հստակ խնդիրներ, ընդ որում այս խնդիրները պետք է ձևակերպվեն Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից, յուրաքանչյուր նախարարության և պետական գերատեսչության մասով, ամփոփելով պետական կարիքները, ինչպես նաև ուսումնասիրելով պետական կառավարման համակարգերում ավտոմատացված լուծումների միջազգային փորձը,
Էկենգը պետք է ձևավորի պետական համակարգի և էլեկտրոնային հասարակության ձևավորման ժամանակացույց, հաշվի առնելով պետական առաջնահերթությունները։ Վերջերս շատ է խոսվում Հայաստանի Հանրապետությունում ռազմական տեխնոլոգիաների արդիականացման մասին, որը պետք է իրականացվի, այդ թվում տեղական կազմակերպությունների միջոցով։ Միտքն ինքնին շատ լավ է հնչում, սակայն կրկին հարց է ծագում, թե տեղական կազմակերպությունները ինչպես կարող են հաղորդակից լինել պետության կարիքներին և պահանջվող պրոդուկտների չափանիշներին, եթե այդպիսիք իրականում սահմանված են։ Շատ անգամ մենք ականատես ենք լինում ելույթների, որտեղ խոսվում է այն մասին, որ պետությունը չի ֆինանսավորում նման ծրագրերի իրականացումը։ Ռազմական արդյունաբերությունը ժամանակակից աշխարհում վաղուց արդեն դարձել է բիզնես։ Եթե կա պետական կարիք, եթե կա համապատասխան շուկա, ապա ձեռնարկատերն ինքը պետք է իր ռիսկով որոշում կայացնի այստեղ ներդրում կատարելու վերաբերյալ։ Պետական կառավարման համակարգի անընդհատ տեխնոլոգիական զարգացումը զուգահեռաբար նպաստելու է Հայաստանի Հանրապետության շուկայում գործող մասնավոր կազմակերպությունների ստեղծմանն ու հզորացմանը։ Մի խոսքով, այստեղ ևս խնդիրները հասկանալի են, իսկ լուծման ճանապարհները շատ թե քիչ տեսանելի։ Կիրառական տեխնոլոգիական առաջընթացի մասով, այստեղ ի վերջո անդրադառնանք այս խնդրին, որտեղ է այստեղ պետության դերակատարումը և ինչ կարելի է այստեղ ակնկալել պետությունից։ Ի հեճուկս մի շարք կարծիքների ես ավելի քան վստահ եմ, որ այստեղ պետությունն ուղղակի գործառույթ չունի, կրկնում եմ, ուղղակի, որևէ քայլ իմ հիմնավոր կարծիքով այստեղ չի կարող լինել արդյունավետ, քանի որ բիզնեսից լավ ոչ մեկը չգիտի, թե ինչ է հարկավոր բիզնեսին։ Մասնավոր հատվածի զարգացման խրախուսման նպատակով կառավարությունը կարող է իրականացնել մի շարք անուղակի միջոցառումներ։ Օրինակ, տրամադրել օբյեկտիվ հարկային արտոնություններ տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում աշխատող կազմակերպություններին, հստակեցնել ծրագրային ապահովման արտահանման և ներքին շուկայի համար պրոդուկտներ մշակող կազմակերպությունների ավելացված արժեքի հարկումը, ստեղծել բարենպաստ ներդրումային միջավայր, ինչպես տեղական ներդրողների համար, այնպես էլ արտասահմանյան ներդրողների համար։ Այս ցանկը կարելի անվերջ շարունակել, քանի որ, ինչպես նշեցի ելույթի սկզբում, ժամանակակից աշխարհն անընդհատ զարգանում է և ենթարկվում մետամորֆոզների և փոփոխությունների։ Այս հակասությունների մեջ է, որ կարևորվում է տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում տարբեր միավորումների դերն ու նշանակությունը։ Ընդ որում, ոլորտի լայնասպեկտր լինելու հետևանքով անհրաժեշտություն է դառնում տարբեր կազմի և բնույթի միավորումների ձևավորումը, որոնց մոտեցումներն ու կարծիքները վստահաբար կարող են լինել նաև իրարամերժ, կախված մասնակիցների առջև ծառացված խնդիրներից և նպատակներից։ Այս կառույցների մոտեցումները պետք է լինեն հստակ, պրագմատիկ, թելադրված վերջինների սանդամների կոնկրետ բիզնես շահերից, այլ ոչ թե երկրի տնտեսության զարգացման բարի նպատակներից։ Տեսակետների այս բախման դեպքում միայն հնարավոր կլինի կառուցել դաշտի կարգավորման օպտիմալ մոդել, որը ևս հավերժ չէ և իր հերթին անընդհատ տրանսֆորմացվելու է։ Շնորհակալություն։